Շարունակվում է մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, եւ ժամանակն է խոսենք մի կարևոր սոցիալական ծրագրի մասին, որն էլ 10 տարի գործում է եւ հայ-հնդկական ՏՀՏ գերազանցության կենտրոնը նշեցի 10 տարի արդեն ինչ իրականացնում է 50+ տարեկան անձանց համակարգչային գրագիտության զարգացման ուղված ծրագիր։ Հիմա կմանրամասնենք մեր հյուրերի հետ, մեր տաղավարում է հայ-հնդկական ՏՀՏ գերազանցության կենտրոն ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի դասընթացների համակարգող Սիրանուշ Միսակյանը եւ Անի Ասատրյանը հայ-հնդկական ՏՀՏ գերազանցության կենտրոնի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի դասընթացների համակարգող կրկին բարև ձեզ։ Բարի ձեզ։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, սա որքանով հասկանում եմ այն դեպքերի համար է, երբ որ տատիկը կամ պապիկը կամ պապան եւ մաման խնդրում են երեխաներին, որպեսզի նրանց սովորեցնեն օգտվել համակարգչից, բայց երեխաները հավես չունեն, ժամանակ չունեն մոտավորապես։ Այո։ Այո, դե ինչպես արդեն դուք էլ նշեցիք, 10 տարի է ինչ մենք իրականացնում ենք այս սոցիալական ծրագիրը։ Նախկինում այն ուղղված էր 55+ տարեկանների համար, սակայն հասկանալով պահանջարկը ինչքան մեծ է, մենք որոշեցինք կրճատել շեմը եւ դարձրեցինք 50+ տարեկան, որ ավելի շատ մարդիկ դիմեն մեր դասընթացին։ Դասընթացը հագեցած է շատ թեմաներով, հետաքրքիր եւ կարեւորը արդիական թեմաներով, այնինչ որ մենք դժվարանում ենք սովորեցնել մեր ծնողներին, հարազատներին, մեր դասախոսը կարողանում է դա սեղմ ժամկետում բացատրել եւ սովորեցնել նրանց։ Դասընթացի շրջանակում մեր մեծասակներն ուսումնասիրում են Office ծրագրերը, Word եւ Excel, բացի դրանից նաեւ սովորում են համացանցից ճիշտ օգտագործման կանոնները, այսինքն որոնական համակարգերում ինչպես գտնել ցանկացած նյութը, իրենց ցանկացած նյութը, ինչ որ բաղադրատոմսեր, ֆիլմեր, երաժշտություն, տեղեկություններ, ինչպես նաև մենք սովորեցնում ենք իրենց Facebook սոցիալական ցանցի օգտագործման կանոնները, նախ եւ առաջ իրենց բացատրում ենք Gmail-ի եւ Mail.ru-ի տարբերությունը, այսինքն որտեղ է ավելի ճիշտ գրանցվել եւ որտեղ ունենալ էլեկտրոնային հասցե, որից հետո արդեն իրենց գրանցում ենք սոցիալական հարթակում Facebook, եթե իհարկե չկան, եւ իրենց սովորեցնում ենք մի շարք պարզ կանոններ, օրինակ ինչպես ուղարկել նամակ, այլ ոչ թե մեկնաբանություն, եւ երբեմն այդպես լինում է, չէ՞, որ նամակի փոխարեն մեկնաբանություն են գրում։ Մենք հենց իրենց դա ենք բացատրում, թվում է թե շատ պարզ բան է, բայց իրականում իրենց համար մի փոքր դժվար է դա հասկանալը։ Իսկ սովորեցնում եք, որ չի կարելի շատ նեգատիվ մեկնաբանություն դնել։ Այո, մենք դրա վրա էլ ենք աշխատում, եւ շատ կարեւորություն ենք դարձնում հենց այդ լուրերին, այսինքն ուզում ենք նրանց բացատրել, թե որն է տարբերակել ճիշտը ստից։ Այս տարի նաեւ մենք նոր երկու թեմա ենք առանց նացրել մեր մեծասակների համար։ Առաջինը Viber եւ WhatsApp հավելվածների օգտագործումն է, այսինքն ինչպես կոնտակտների հետ շփվել, նամակագրություն վարել, տեսազանգ եւ հեռախոսազանգով խոսել իրենց հետ կամ լուսանկարներ ուղարկել։ Այո։ Եվ մի շատ կարևոր թեմա ենք ավելացրել, որն է մեդիագրագիտությունը, հենց կոնկրետ ավելի շատ Facebook-յան ցանցում, որովհետեւ ես կարծում եմ, որ դա շատ մեծ բաց է մեզ մոտ եւ հիմնականում հենց մեծահասակների շրջանում, որ մեծահասակները շատ հաճախ չեն տարբերակում ճիշտ լուրը սխալ լուրից, եւ մենք փորձենք նրանց ցույց տալ, բացատրել որտեղից գտնել ճիշտ աղբյուրը եւ որտեղից ստանալ ճիշտ լուրը։ Վերջին շրջանում մեծ փորձ ցույց տվեց, որ այնքան մեծ է ապատեղեկատվության հոսքը համացանցի միջոցով, որ տարիքային սահմանափակում չկա։ Գրեթե հաճախ մենք շփոթում ենք այդ կեղծ ինֆորմացիան, պետք է պարտադիր ստուգել, ու նաև վիրուսային, հա, այդ հղումները, որ մեկը մյուսին ուղարկում են, եւ շատ հաճախ հենց տատիկների, պապիկների շնորհիվ մեծ տարածում է գտնում այդ։ Մի բացեք այդ նամակները, որտեղ գրված է տեսանյութի մեջ դուք եք, դուք չեք տեսանյութի մեջ։ Հիմա ուղղակի շատ տարածված է, չգիտես ինչու բոլորը բացում են։ Այս վիրուսների դեմ պայքարել, ասես ասենք, սովորեցնում եք։ Իհարկե, փորձում ենք ամենայն դեպս սովորեցնել, ամենայն դեպս ընդհանուր կարելի է պատկերացնել, թե ինչ կարգի հղում է գալիս եւ ինչ գրությունով, որը որ կարելի է տարբերել իրականից, հա։ Հիմնականում գալիս են այնպիսի մարդկանցից, որ կարելի է հասկանալ, որ այդ մարդը դժվար թե քեզ այդպիսի բան ուղարկելու գրել։ 10 տարի է չի գրել։ Հա, ու մեկ էլ մի օր որոշել է, որ քեզ կարելի է այդպիսի մի բան գրել, այնպես որ աշխատում ենք ամեն ճանում ենք, որպեսզի կարողանանք ունենալ fake news-ը, նյութերը
հանրավորինս քչացնել տարածումը ամեն այնտեղս քչացնել։ Անվճար են դասընթացները։ Այո, լիովին անվճար են, տարիներում ենք երկու անգամ։ Այս տարի մենք նախատեսել ենք փետրվարի 13-ից սկսել դասընթացը, բայց բավականին շատ են դիմողներով, ինչը որ մեզ շատ ոգևորում է։ Մենք որոշել ենք մի փոքր ավելի շուտ սկսել դասընթացը եւ արդեն սկսել հավաքագրել երկրորդ խմբի մասնակիցներին, որպեսզի ինչքան հնարավոր է շատ մարդկանց մենք կրթենք։ Այս 10 տարիների ընթացքում մենք արդեն ավելի քան 200 մեծահասակ մեզ մոտ հաճախել է եւ սովորել է եւ մենք ցանկանում ենք ամեն գնով թիվը ավելի մեծացնել, երապատկել, քարապատկել, որպեսզի վիրտուալ տիրույթում որքան հնարավոր է շատ լինեն կրթված մարդիկ։ Թիվը նշեցիք, որ տարեց տարի ավելի պահանջարկը մեծանում է, մասնակիցների թիվը նույնպես եւ 50+ տարիքի շեմը կա։ Ինչպես կարող են դիմել ու մասնակցել մարդիկ, ովքեր մարզերից են նաեւ։ Ցավոք սրտի մարզերին դեռ չենք կարողանում օգնել այդ հարցում, քանի որ դասընթացը լսանային է, այսինքն իրականացվում է մեր կենտրոնում։ Կենտրոնը գտնվում է Երևան քաղաքում, Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի եւ ռադիոֆիզիկայի ֆակուլտետի առաջին հարկում։ Մեր կենտրոնը բոլոր համակարգիչներով, լսանները բոլոր համակարգիչներով հագեցած են, բավականին լավ համակարգիչներ են, այսինքն ոչ մի խնդիր չկա, երբ որ իրենք գան մեզ մոտ եւ դասերին մասնակցեն։ Իսկ առցանց տարբերակով իրականացնել դասապրոցեսը փորձ ունեցել եք։ Ընդհանրապես դասընթացներ անցկացնում ենք նաեւ առցանց, սակայն հաշվի առնելով այն փաստը, որ մենք մեծահասակներին հենց պետք է սովորեցնենք, որպեսզի օգտվեն եւ համակարգչից եւ սմարթֆոններից, չենք կարծում, որ կարողանան միանալ։ Եթե իհարկե կարողանենք հետագայում ինչ որ, եթե գոնե իրենց երեխաները, թորնիկները եւ այլն իրենց միացնեն, որպեսզի օգտվեն, բայց ամենայն դեպս որպեսզի անհարմար պահ չլինի, այսինքն դասախոսը մի բան ասի, իրենք ուրիշ բան անեն տանը, որ դասախոսը չկարողանա իրեն օգնել եւ այլն, այս բաներից խուսափ նո համար երևի թե պետք է ավելի շատ մտածել, որ տեղում լինի, հա, թեկուզ եթե մարզային լինի, գնանք տեղում մարզելում փորձենք իրականացնել։ Հայ հնդկական ՏՀՏ գերազանցության կենտրոն, խնդրեմ ներկայացնեք նաև այս կենտրոնի գործը։ Հա, իհարկե։ Հայ հնդկական ՏՀՏ գերազանցության կենտրոնը Հայաստանի եւ Հնդկաստանի կառավարությունների համատեղ ծրագիր է, որը իրականացվում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից։ Այն, ինչպես նշեց Սիրանուշը, գտնվում է Երևանի պետական համալսարանի տարածքում, գործում է 2011 թվականից։ Այս տարիների ընթացքում հիմնական մեր գաղափարը, հա, որ հիմքում դրված է, դա IT ոլորտի աշխուժացումն ու զարգացումն է Հայաստանում, եւ պարբերաբար անցկացնում ենք տարբեր դասընթացների տեղեկատվական օրեր, որոնք նույնպես անվճար են, եւ մասնակիցները կարողանում են գալ, իրենց հարցերը ուղղել, այսինքն այն մարդիկ, ովքեր գաղափար չունեն այդ ոլորտից, կարող են գալ եւ հասկանալ, արդյոք իրենք կարող են դա իրենց համար է, իրենցն է, թե ոչ, մասնագետի հետ ուղիղ կապա կապ ենք ստեղծում, որպեսզի կողմնորոշում լինի մասնագիտական։ Բացի դրանից արդեն 4 տարի է իրականացնում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը եւ AITC կենտրոնը, AITC-ն մեր հայ հնդկական ՏՏ գերազանցության կենտրոնի հապավումն է, AITC կենտրոնը միասին եւ PMI Science գիտահետազոտական կենտրոնի աջակցությամբ արդեն 4 տարի է կազմակերպում ենք դասընթացների շարք հզոր երկիր, հզոր գիտություն խորագրով, որոնք նույնպես անվճար դասընթացներ են եւ նախատեսված են մագիստրատուրայում եւ ասպիրանտուրայում սովորողների եւ գիտաշխատողների, գիտնականների համար։ Այս դասընթացներին արդեն 450-ից ավել մասնակիցներ մասնակցել են, այս տարի եւս նախատեսում ենք ունենալ այդ դասընթացներին։ Ինչպես կարող են դիմել այն մարդիկ հիմա, ովքեր մեզ դիտում են, հետաքրքրվեցին եւ ուզում են մասնակցել, այստեղ հետաքրքիր բան կա, եթե համացանցից օգտվել չգիտեն, ինչպես պետք է գրանցվեն։ Պարզապես կարող են զանգահարել մեր հեռախոսահամարին 093 55 68 10 եւ նույն համարը 010 քաղաքային հեռախոսահամարը, եւ մենք իրենց կգրանցենք արդեն կայքում եւ իրենց կհրավիրենք մեր հետ։ Մի հատ էլ համար ասեք։ 093 55 68 10 եւ 010 55 68 10։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, սիրելի հեռուստատեսողներ, 50 տարին լրացած եւ բարձր մարդկանց համար է հետաքրքիր կարծում եմ այս զրույցը, եթե ուզում եք սովորել համացանցից օգտվելու հմտությունները, համակարգչից օգտվելու հմտությունները, զանգահարեք տվյալ հեռախոսահամարը, եթե ձեզ անվճար կսովորեսնեն։ Հիմա շարունակում ենք մենք երաժշտությամբ մեր եթերը։